Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք Կիլիկիայի անկախության հռչակագրի մասին։ 1920 թվականի օգոստոսի 4-ին Ադանայում հռչակվեց Կիլիկիայի անկախ հանրապետությունը, հաջորդ օրը հրապարակվեց կառավարության կազմը։ Սակայն նույն օրը ֆրանսիական իշխանությունները զենքի ուժով ցրեցին կառավարությունը եւ մի քանի օր անց զինաթափեցին հայկական ոստիկանությունը, իսկ սեպտեմբերի 20-ին զինաթափեցին եւ լուծարեցին նաեւ ամբողջ հայկական լեգիոնը։ Դերևս այս մասին ավելի մանրամասն այսօր կզրուցենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Մենք ենք շնորհակալ գողջունեմ ցեզի ճոշտ։ Պարոն Աբրահամյան, տարիներ շարունակ դուք թերևս այն մարդկանցից մեկն եք, ով անընդհատ խոսում է Կիլիկիայի մասին, բարձրաձայնում դրա խնդիրը, դրա կարևորությունը մինչ այսօր, եւ այսօր շատ կարևորագույն օր է, քանի որ օգոստոսի 4-ն է եւ Կիլիկիայի անկախության հռչակագրի օրն է։ Մի փոքր խոսենք սրա մասին եւ ավելի մանրամասն ներկայացնենք, թե ինչ եղավ եւ ինչու այդպես եղավ։ Նախ, եթե ցույց գուդակ, մարավանդ, եթե այսօր Կիլիկիա անկախության 102-րդ տարեդարձն է, ուզեի ցավակցություններս ներկայացնեմ որպես Արևմտյան Հայաստանի նախագահ, եւ ուզեի ներկայացնեմ մեր կառավարության եւ մեր օգտարանի ցավակցությունները այդ մեր ընտանիքներուն, որ իրենց դղաները ինգել են մի քանի օր առաջ բադվոտ աշտում, մեծ պատիվով մեր երիտասարդությունը այսօր դիմադրություն կներկայացնեն Արցախում, ինչպես որ 100 տարի առաջ մեր հայկական լեգիոն դիմադրություն ներկայացնել է Կիլիկիա։ Հիմա Կիլիկիոն հարցը շատ հատուկ խնդիր մնե, ինչու, որովհետև գիտեք, որ 1920-ի սկիզբեն Հայաստանը ասկացողությունը կսկսեր Կիլիկիան եւ կվերջանար Արցախը։ Մեկը մյուսին հետ կապում էր տարածքային, պետական իմաստով եւ իրավանական դեսանգներ։ Երբ դեֆակտո ջանցալ Հայաստանի պետություն 1920-ի 19-ը, այդ Հայաստանի մասերը կսկսեին Կիլիկիան, կվերջանային Արցախը։ Վերջը ինչ կդարձավ, տարբեր դեյուրե ճանաչման ստացանք, վերջը արդեն Թուրքիո գոմեն ունիսի 25-ը արելու 20 Թուրքիոն ներգասնեց իր դեսանգյունը կապված Սևրի դաշնագրին նախագիծը, եւ այդ դեսանգյունը չընդունվեցավ Արցախուն խորհրդի կողմեն, եւ վերջը արդեն սուլտանը որոշել է Մեհմեդ 6-րդ որոշել է արդեն իգնիշան խորհուրդ հավաքել, որբեսի ընդունվի, ամիջապես ընդունվի Սևրի դաշնագիրը։ Շատ կարևոր է ընդունելը եւ ասենք դե նորեն գսեմ Ռամանդալ վիզիրին, դամատվելի պաշային, որպես ինքը ստորակրի, այս ստորակրությունը համարենք մենք որպես վավերացում Սևրի հետ կապված։ Ամիջապես հետո արդեն հայերը Դամադյանի ինքնախավարության հայտարարեցին, հրշակեցին Կիլիկիո անկախություն, որովհետև ասկացան, որ արդեն Կիլիկիոն պիտի Ոևի չափով անջատվի եւ բաժնվի Արևմտյան Հայաստանը։ Սա շատ կարևոր քայլն է, եւ ափսոսում եմ, բայց նորեն դիմում եմ մեր Կիլիկիո հայությունը, որ գտնվին Սուրիո, որ գտնվին Լիվանան, մեր Կիլիկիո հայությունը, մեր զավակները, որ իշեն եւ միշտ բացադրեն եւ բաժնվեն նոր սերունդներում, ինչքան կարևոր ժամանակ մներ եւ Կիլիկիոն անկախացավ։ Անշուշտ անպայման պետք է այդ իշխողությունը պահպանվի
որովհետև այն ժամանակ Կիլիգիոն սահմանապարտ չէր այդպես, ասենք դե իրականության ասենք, Կիլիգիոն եթե գսկս իրադանան, գվերջանար գամշ խամշլի, որովհետև այն ժամանակ գխոսին Կիլիգիոն և արևելյան տարածներու մասին, ադորամար Կիլիգիոն բզդիկ մասմը չէ և Սուրիո պատերազմը հայսօր անշուշտ կապ ունի Կիլիգիոն խնդրի հետ կապված, որովհետև այդ վիճակը, եթե հայությունը, նայեցեք, բնությունը բարապ դեղերը չի սիրում, եթե հայությունը ինքը իրեն իրավունքները չի պաշտպանեն, կնշանակե ուրիշները կփորձեն իրենց վրա քաշել այդ իրավունքները, ուրիշները ովքերն են, մեկ կողմը Թուրքիա, մյուս կողմը այսօր Սուրիա, չի նշանակե, որ մենք հարցեր ունենք Սուրիո հետ կապված, բայց ես մենք կտեսնանք մեր դիմասն է, որ այդ պատերազմը արդեն 2011-ից ի վեր կշարունակվի, և պետք է ճիշտ իմանանք, որ երբ ֆրանսասիները դուրս եկան Կիլիգիոյից, անոնք դուրս եկան պայմանակի ստորագրելու Մուստաֆա Քեմալի ուժերուն հետ, որ այդ պայմանակիրը 99 տարվա պայմանակի մնա, ասենք թե մինչև 2020 ժամանակ մնա, և 2029-ին էլ եղավ Արցախյան պատերազմը, ամեն ինչ կապ ունի, բայց քաղաքական իմաստով և իրավանական իմաստով և պատմական իմաստով ոչ մեկը նորմալ ձևով չի ներկայացնի հայության հարցը, ամեն մեկը ասենք թե իբր թե գա միակ Արցախյան հարց այսօր, Արցախյան հարցը առանձին հարցը չէ և անշուշտ կապ ունի Արևմտյան Հայաստանին և Կիլիգիո հետ։ Այս ադորամար շատ կկարևորենք մենք որպես Արևմտյան Հայաստան, որ Կիլիգիոն հայությունը բախպանվի այդ իրավունքները, որը ստացել է։ Բայց ինչ դուրս գուկա, դուրս գուկա, որ մենք գերտանք լրիվ ուրիշ բարապ քաղաքականություն հարցերու վրա, ասենք թե մեկը հարկիրեցին, որ մտնի Հայաստան, մյուսը հարկիրում է, որ մյուսը մտնի Հայաստան, և մեր ամբողջ ասենք թե քաղաքական լուրջ քաղաքական խնդիրները կդառնան այդ մանր բզդիկ բաներու վրա, որ ոևէ կապ չունին իսկական հայկականի հարցի հետ, որ ինքը իրավանական տեսանկյունին շատ լուրջ հարցեր կան, որ պետք է լուծումները գտնեն, և շատ շուտ ժամանակի վրա, մասնավորապես կստեղծվի մեր մեջ արհեստական քաղաքական բզդիկ մանր աթոռի խնդիրները, որպեսի հայությունը չի կենտրոնացվի իրեն իսկական իրավունքներու վրա և հարցերու վրա, նույնպես Արևմտյան Հայաստանը տարբեր ուժերը, որ մեր մեջ հաշրջում պորձեցին ընել, և ստեղծեցին Ֆեյսբուքում մի հեջերը, ասենք թե Արևմտյանը մեր անունով հեջերը ստեղծեցին, առանց ոչ մի իրական ակտիվություն և ոչ մի մագի կոմեն կամ միջազգային ոևէ կազմակերպությունից կոմեն ճանաչում, Ֆեյսբուք օգտագործեն, ասենք թե խեղաթուրելով օգտագործելով մեր պատետները, խեղաթուրելով մեր ամակարգի իրականությունը և այդպես անտեսգան անդրության դիմաց որպես Արևմտյան Հայաստանի ոևէ իշխանություն կամ ինստիտուտը, ադորամար մեր ժողովուրդը ոևէ և չեմ նորմալ է, քաղաքականություն է, ես գտամ ասկրամ, բնական է, բայց վերջի վերջով այդ ամեն ինչի դիմաց, ովքերն են այդ ուժերու, այդ հեջերու, Ֆեյսբուքի հեջերու հետևը, ասենք թե տարբեր ուրիշ պետություններն են, Թուրքիոնն է, Ադրբեջանի չեմ գիտեր ինչ տեսակ բաժիններն են, ով կան իրենց հետևը,
նորեն գսեմ միջազգային նորեն եւ նորեն փաստեցինք մեր մագի մասնակցությամբ միջոցով Արեմեդյան Հայաստանը ճանաչված է, ասենք մեր ինստիտուտն է, որ ճանաչված է, մեր պետականությունն է, որ ճանաչված է մագի կողմեն այսօր եւ մագը ինչպես որ տեսակ մագը ընդունեց մեր պատետը եւ ամիջապես դեղադրեցավ իր կայքում ասենք մնացած սուտ բաներն են հիմա at gels եւ սուտ աշխատանքները որ կկատարվին անցակորձություններն են եւ վերջի վերջո մեր երիտասարդությունը հայրունով կվճարենք Իրենց հայրունով, այո։ Պարոն Աբրամյան, թերևս վերադառնանք կրկին Կիլիկիային։ Ադորամար գսեմ։ Նայեցե, Կիլիկիոն քաղաքականությունը պետք է պահպանված լինի Սուրիո եւ Լիբանական հայության միջոցով։ Պետք է պահպան։ Հարցը այդպես է. Ինչու հայրուն դարվան մեջ մեր Սուրիո եւ Լիբանանի հայությունը չի պաշտպանեցավ իրենց իրավունքները, որ ստացել են միջազգային անդամության կողմից։ Ինչու։ Եվ անշուշտ վարդ են, որ արևելյան երկիրների կողմից այդպես զինված ուժերը ձնվել են իրավունքները պաշտպանելու համար։ Բայց չի ձնվեց մի քատ քաղաքական մարմին, որ գերնար, ասենք դե միավորել բոլորին, նույնիսկ կուսակցությունները բոլորին միավորել այդ իրավունքները պահպանելու համար։ Քիլիկիոյ հայությունը այստեղ մեծ նշանակություն ունի մեր ապագայի համար։ Մեզ եւ ուներ, ասենք լավ գիտենք, որ Լիբանանան այգամ սուրիական ամանքները շատ ուժեղ ամանքներ էին եւ մինչեւ այսօր դաբրին եւ Սուրիո եւ Լիբանան եւ Բերուտը եւ Լիբանան։ Ադորամար։ Ես գոչ կնեմ։ Գոչ կնեմ Քիլիկիո հայության։ Այդ հայությունը, որ ձմվել է Քիլիկիո, իրեն ծնողները ծնվել են Քիլիկիո եւ անոնք ցեղասպանության թրգված են։ Ոտքի կային է, որբեսի Քիլիկիո հայության իրավունքները պահպանվի։ Եվ նույնիսկ այդ ուժը օգտակարել Արցախի դեմոկրատության համար։ Մեկը մյուսին չեմ բաժնվել։ Ագարակ գսեմ, միավորեք շատ լուրջ եւ իմ քերուն վրա, որբեսի կարնակ ամիջապես ստիկուն գայնեք Արցախի կամ Հայաստանի անդրադեդության արևելյան, որ այսօր ինքնալ ոյևէ չափով պաշտպանության կարիք ունի։ Ասենք թե մենք չի միավորենք ասենք թե գուսակցական կամ գերոնական չափերի վրա, մենք միավորենք իրավանական պատետներու վրա, ասենք թե շատերը կխոսին, նորեն իմացել են իմ ընկերներս, կխոսին ազգային կապարախոսության մասին, բայց առանց բացառելու ինչի մասին է խոսքը։ Եթե ազգային կապարախոսությունը կսկսի քո բնիկությունը աստադելով, քո բնիկությունը աստադելով եւ գշարունակի քո պետականությունը պաշտպանելով։ Թերևս պարոն Աբրահամյան, շարունակելով ձեր խոսքը, ուզում եմ հաջորդ հարցը տալ։ Կար համաձայնություն, որով Ֆրանսիան պարտավորվում էր Կիլիկիայում ապահովել հայկական ինքնավարություն, եթե հայերը մասնակցեին Օսմանյան կայսրության դեմ մղվող պատերազմին։ Պատերազմի հաղթական ավարտից հետո կտրուկ փոխվեց Ֆրանսիայի արտաքին քաղաքականությունը, եւ ուսումնասիրելով 1919-1920 թվականի Կիլիկիայի իրադարձությունները եւ Ֆրանսիայի մերձավոր արևելյան քաղաքականությունը, կարելի է եզրակացնել, որ Ֆրանսիան ելնելով իր տնտեսական ու քաղաքական շահերից պատրաստվում էր անջատ համաձայնության գալ քեմալականների հետ եւ եկավ այդ համաձայնությանը։
Այսպիսով զոհաբերելով Ամեն և ինչ։ Կիլիկիային, և Կիլիկիա հայությանը, այսինքն սեփական շահի համար կարելի է ասել, այսպես այդ թվականների համար բնութագրել, որ զոհ գնացին Կիլիկիան և Կիլիկիա հայությունը։ Պարոն Աբրամյան, ինչ նմանություններ եք տեսնում այն ժամանակ 102 տարի առաջ, այն ինչ կատարվեց Կիլիկիայում, երբ Ֆրանսիան պետք է օգներ և Կիլիկիա հայությունը անկախանար, Կիլիկիան անկախություն ձեռք բերեր կամ պաշտպանվեր, այսպես ասած, նոր կոտորածից, և այժմ, երբ Ռուսաստանը օգնում է Արցախին պաշտպանվել կոտորածից, այստեղ խաղապահ ուժեր են, որոշ չափերով իհարկե անունները տարբեր են, բայց ընդհանուր բնութագիրը նույնն է։ Մենք արդյոք դասեր քաղում ենք սրանից, պատմությունից, այնինչ եղավ Կիլիկիայում, եթե մենք ունենայինք մեր ռազմական ներուժը, բնականաբար Կիլիկիան այսօր այլ տեսք կունենար և կլիներ հայաբնակ։ Այժմ Արցախում նույնպես գրեթե հայկական զինուժը դուրս է հանվել և շատ քիչ մաս է մնացել կամ ընդհանրապես չի մնացել ըստ պաշտոնական տեղեկատվության։ Ինչ կասեք այս մասով, մենք ինչ ենք անում մեր երկրի հետ։ Այսինքն պետք է հասկանանք, Ֆրանսիան ողոսնու բառը պայմանավորվել է ոչ միայն Ֆրանսիայի հետ, և Անգլիայի հետ, այո, այո, Կիլիգիո և ընդհանրապես Արևմտյան Հայաստանի և Հայաստանի կարգավիճակին, և այդ աշխատանքը կատարվեցավ, որովհետև երբ կխոսինք հայկական լեգիոնի մասին, մենք կխոսինք Հայաստանի ազգային բանակի գորիզի մասին։ Այո, հիմքերը դրվեցին հենց այդ ժամանակ։ Հիմքերը դրվեցին։ Հիմա, երբ կխոսինք Հայաստանի, չենք խոսիլ արևելյան մենակ Հայաստանի, Երևանյան Հայաստանի, մենք կխոսինք իսկական Հայաստանի մասին։ Այդոր համար, հետո ինչ պատահեցավ, երբ մենք գտնվեինք առաջին համաշխարհային պատերազմի մեջ, որովհետև զինատատարը եղել է օկտեմբերի 30-ին Բուդրոսի, ունիսի 4-ը Թիֆլիսից կուսակցությունից պատվիրակություն քնած նստեց Բաթում և թուրքերունը պայմանագիր կնքեցին։ Այդ պայմանագիրն է, որ մեզի վնաս կտրի այսօր, որ այդ պատվիրակությունը ստորագրել է թուրքերուն հետ։ Ունիսի 4-ը, նույն ժամանակ, որ հայկական լեգիոնը Կիլիգիո մեջ գգրվել թուրքերու դեմ, նույն ժամանակ, հիմա ֆրանսասիները գներեք կամ անգլիացիները, որ գտեսնան, որ հայերը այդպես գխաղան, եթե թույլ գտաք, որ այդպես խոսին, մեկ գոմեն թուրքերու դեմ գգրվենք, միշտ գոմեն ուրիշ խումբը գերտա թուրքերուն հետ պայմանագիր կստորագրեն։ Եվ ֆրանսասիները գսեն, բա մենք կալ գրնանք այդպես խաղալ թուրքերուն հետ։ Եվ այդպես էլին, մենք կալ գրնանք մի սովորական թուղթի վրա իբր թե պայմանագիր մգնքեր Մուստաֆա Քեմալի ուժերուն հետ, որպեսի թողնենք Կիլիգիա և վերջի վերջո մենք ոյև է դնդեսական հնավորություներ արստանանք։ Հիմա, ինձի պացադրեք, գամ միասին ենք, գամ միասին չենք։ Եթե մեկ գոմեն մեր պանագը գգրվի թուրքիո դեմ Կիլիգիո դարածքում, Կիլիգիո պաշտպանելու համար, Կիլիգիո գներեք ազատագրելու համար, և միշտ գոմեն ուրիշ խումբ է կուսակցական, որ գերտան թուրքերուն ես պայմանագիր ստորագրելու, նույն ժամանակ գտրելով Անդրանիկի և Նժդեի դիմադրությունը, մենք ինչ կրնանք մտածել։ Պարոն Աբրամյան, իսկ նմանություններ տեսնում եք այս պատերազմի արդեն և Կիլիկյան Հայաստանի։ Այսեք, եթե կանդրադառնանք հիմա առաջին պատերազմի, պետք է հասկանանք, առաջին, ես հիմա չեմ խոսիր որպես նախարար, կխոսիմ որպես ազատամարտ։ Եվ ես կուզեմ ասեմ, ես ամեն ինչով, նույնիսկ եթե աշխարհներուն մեջ իմ դարիքս անցել է, ես նորեն ամեն ինչով, և սիրտով, և պատվով պատրաստ եմ երդեմ հայրենիք պաշտպանելու։ Ես չեմ գրնար հիմա, խոսիմ ամբողջ հայության, գոչ կնեմ ամբողջ հայության, որ այդպես դիրքորոշում ունենան։ Բայց
ես չեմ գնա պատասխանատու լամ ամբողջ հայության, ես գնամ պատասխանատու լամ իմ թիրքից։ Առաջին պատերազմի ժամանակ մեկ օքի մոդուս եկավ, նույն ժամանակ, որ Երևանի աեροպորտից պետք է դեռնեինք Խոջալու, Երևան գտնեի Լենինավանի ջոկատի հետ։ Մեկ օքի գողս եկավ, ասա, բարոն Արմենակ, ես էլ կուզեմ միանալ ձեզ։ Ես դեռաս, այս քանի տարեկան ունես։ Ասա 68 տարեկան։ Ես դեռաս, այս 68 տարեկան դժվար է որդիակ երտանք, եսավ ես խնդիր չունեմ, ատպես մի ինձի մինա եք ատպես, ես կուզեմ մի անալ ձեզ, եսի պես ինչու, եսալ որովհետև ես կուզեմ մի անալ, որպեսի իմ ակո իմա, մեր իմ երեխաներս չի մի անան, ես մի անամը սկիզբը, և ատ մարդը ընդունեցի, և մոտս մնաց և միասին աշխատեցանք։ Եվ Աղաբեկալին շում անդեղալ դղաները, որ վիզիկական դժվարություներ ունեին, էգան մոտս ասելով մենք ալ գուզենք միանալ ձեզ, մենք գուզենք միանալ, բայց ասի պիտի բարաբեք, ծրեք կիչեր պիտի բարաբեք, միանալու ձեզ։ Կար ազատագրության գաղափար։ Եվ ադե, մենք երբեք անոնք, որ գուկան ինձի կսեին, մենք պատրաստենք մերնելու հայրենիքի համար, եսի ձեզի պետք չունեմ, ես ողջ զինվոր պետք ունեմ, ողջ զինվոր, մերա զինվոր պետք չէ, մենք գոչ կնեմ մեր երիտասարդության, պատերազմը գնալը, բադերազմը գնալ չի նշանակե զողվել, բադերազմը գնալ կնշանակի գյանքը պաշպանել ամբողջ հայության համար, հայրենիք պաշպանել և մեր պետականություն, Արցախի անկախության ազգասողություն չկա, որտեղ ապացուցեք ինձի, երբ Արցախը իսկականորեն իրավանական դեսանգյունեն անջատվեցավ Հայաստանի պետության։ Արցախը այս դեպքում, պարոն Աբրահամյան, եթե քննարկվում է Արցախի անկախության հարցը, Արցախը անկախանում է մայր Հայաստանից, թե Արցախը անկախանում է Ադրբեջանից, այսպիսով ընդունելով, որ Ադրբեջանի կազմում է։ Նայեցեք, նորեն գսեմ, այդպես ազգասողություն չկա, ասենք թե ինքը Արցախը գուզի անկախանալ Ադրբեջանից, բայց երբեք Ադրբեջանի մաս չի կազմել։ Այո։ Քաղաքականությունը, որ գտարնվի, ես չգիտեմ, ով մտածեց այդպես բաներ, բայց այդքան սխալ, և հիմա արդեն կտեսնանք այդ սխալներու բդուղները, իբրև բդուղ, որպես բդուղ, արդյունքները, որպես իբրտե արդյունք։ Գուզեմ ես եմ, մենք մեկ բեդություն ունենք, ատ բեդությունը գսկսի Կիլիգիո գվերջանա Արսա։ Եթե Թուրքիո չի ընդունի Վիլսոնի իրավարար վժիրը, կնշանակ է, որ բեդությունը գսկսի Կիլիգիո գվերջանա Արսա։ Եթե գնդունի, արդեն նշանակ է ուրիշ պան, որ մենք ընանք անդրատարնանք ատխնդիրի վրա։ Եկրորդը, երիտասարդություն իմա ուղում եմ իմ ծայնս, իմ կոչս, էրտանք հայրենիք բաշպանելու, ոչ զողվելու, մենք բիդի ապրինք մեր թիվը պետք է բազմանա և վզորանա, և մենք պետք է անպայման, ամեն ինչ ընենք դիմադրություն ներգասնելու համար։ Մինչև այսօր ապացույցները արդեն լիք են։ Արցախը իր ամբողջականության, ինչպես եղել է նույնիսկ հուսիսային Արցախին հետ, Ադրբեջանի չի պատկանի։ Եվ ես ուղղակի հետերով գսեմ,
որպես Արևմտյան Հայաստանի նախագահ կամ որպես ազատամարտիկ գսեմ, այդպես բան չի գա, եւ Ադրբեջանը մինչեւ այսօր չի գրծավ աբացուցել, այդպես որ Արցախը իրենն է։ Մինակ տակտիկաբես, օրինակ վերցնենք ֆրանսական սենատի ռեպորտը, դիտորդություն, որ ներգրավեցին, ես ագա դիտորդություն ըլին եւ խրգեցի իրենց։ Ինչպես կպատահի, որ Ֆրանսիա 70 տարի դեմ էր Սովետ միության, քաղաքականության, դեմ էր Սովետ օրենսդրության, բայց իր դիտորդության մեջ օրտակարձում է Սովետի պայմանագիրները, Սովետի ժամանակ պայմանագիրները Մոսկվայի եւ Կարսի։ Իբր թե Արցախի հայության կարգավիճակի հետ խոսելու, ներգրավելու։ Ինչ կարբունի այդ պայմանագիրները, որ միջազգայինորեն ոչ մի ուժ չունին մինչև այսօր։ Բայց ինչու գնեն, որովհետեւ չհիմնավորեն մեր իրավունքները Սևրի տաշնագրի վրա, որովհետև շատ լավ գիտեն, որ այդ տաշնագիրը ուժի մեջն է մինչև այսօր, ինչպես որ մի հայության մեջ ցեզի դաստիարակեցին, որ չէ, այդպես բան չի գա, Սևրը չի գա, Լոզանը Սևրի վրա անցավ եւ այլն, խապեցին ցեզի եւ խապելով այդպես կշարունակեն սուտ խոսելով, որովհետեւ նորեն գսեմ, այո, հայության գոմեն չի վավերացված, բայց թուրքիո գոմեն վավերացված է, որովհետեւ սուլտանն է, որ ռամանդավ, որ Ելվիզիրը ստորագրի, որովհետեւ Օսմանյան կայսության սահմանադրության մեջ սուլտանը իրավունք ունի ոյելի պամը ստորագրելու, որովհետև ինքը անպատասխանատու ուժ մնե։ Պարոն Աբրահամյան, իսկ ըստ ձեզ ինչի հետ է կապված Ադրբեջանի այս վերջին օրերի սադրանքները Արցախի սահմանին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմանների նկատմամբ։ Ինչ սուվերեն մասին գոհոսիկ։ Ես կուզեմ ասեմ, որն է սուվերեն, որն է չի սուվերեն։ Հայաստանի սուվերեն տարածքը որն է, Հայաստանի ոչ սուվերեն տարածքը որն է։ Արևելյան Հայաստանի նկատիով, այս մասին։ Սուվերենը որ գսես, ուր գսկսի սուվերենը, ուր կվերջանա։ Աղջիկս, սուվերեն տարածքը, նորեն գսեմ ձեզի, դներեք, ստիպված եմ, որ սուվերեն տարածքը գսկսի Կիլիգյան, կվերջանա Արցախ։ Հիմա Արցախին հետ կապված։ Ձեր գոմերը խոսում եք Միջանցքի մասին, հա՞։ Ասենք թե Լաչինը կամ Բերձորը, Միջանցք։ Ասենք թե պետք է գխնդրեմ, որ մեր TV-ի լսողները ճիշտ հասկանան։ Միջոցքի ասկասողություն, Միջանցքի ասկասողություն չի գա, երբ քո հայրենիքդ կպաշտպանես։ Միջանց չի գա քո հայրենիքի տարածքում, այդպես ասկասողություն չի գա։ Ով դրավ ձեր խերկերին մեջ, այդպես ասկասողություն, միջանցքի ասկասողություն։ Սուվերեն տարածքը, այս Քարմաջարը սուվերեն տարածք է Հայաստանի։ Հիմա գարնա, այո, ոչ 1991-ի Հայաստանի, այս 1920-ի Հայաստանի սուվերեն տարածք է։ Միջանցքի ասկասողություն նորեն հապեբաղապարապես հապեբաղությունն է, որբեսի դուք մտածեք, որ սա մինակ ճանապարհի ճանապարհ մնե, ասենք թե կորիդոր մնե, ճանապարհ մնե, այմն աշ ցախ տարածք չի գա, հայրենիք չի գա, ասենք թե ատ լավ կորիդորը, ատ կորիդորը Մոնտեկալոից ավելի մեծ տարածք մնե, գործերածեք իբր թե այդ կորիդորը։ Ասենք թե մենք մինչև երբ մեզի պիտի խապենք, դամ ով գուզե մեզի խապել, եւ ով գնտունի այդ խապեբաություն, եւ այդպես կդանի մեր ընտանուր քաղաքականություն։ Եւ ինչի հետեւանքն է այս խապեբայությունը, պարոն Աբրահամյան։
Հետևանքները, նայեցեք ինչ են հետևանքները։ Հետևանքները է, որ մենք հնարավորություն ենք տալիս Ադրբեջանի, որ իբր թե քաղաքական, ոչ երավարական դեսանգինեն, քաղաքական դեսանգինեն, ասենք թե իմնավորը իր բոլոր անսակորզությունները, բոլոր իր անսակորզությունները գիմնավորի այդ տեսակ քաղաքականության վրա։ Իմա անոնք էլ գսեն, այդ միջանցքը մենք ձեզի համար ուրիշ ճանապարհ սարքեցինք, ավելի լավ ճանապարհ սարքեցինք, դուք օգտագործեք այդ միջ ճանապարհը, ինչու, որովհետև այդ դարաշրջանը վերջին ազատագրված դարաշրջն է, առաջին պատերազմն է։ Եվ բոլորը, եւ աշխարհը գիտի, որ սա հայկական է, բայց նոր են աշխարհը պատրաստ է լրելու։ Չէ, մեկ-մեկա դասենք թե բանը, սենատորները կան, պատգամավորներ կան, որ կհայտարարեն, մի բան կհայտարարեն, բայց բանը չի փոխվելու։ Մենք կգտնվենք իսկական պատերազմի մեջ։ Այսօր հայերը նոր են, ասենք թե իրականության այդ պատերազմը 100 տարվա պատերազմն է, մանավանդ Արևմտյան Հայաստանին հետ կապված։ Բայց կշարունակվի Արցախի վրա։ Այո։ Դորավայր, գոչ կունեմ Բերձորի եւ Աղավնոյից մինչեւ Բերձորի ժողովուրդին դիմադրություն ներկայացնեմ։ Մենք ինչպես որ գրնանք պատրաստ ենք թիկուն կանգնելու եւ բացի որ ես պատրաստ եմ միջամտելու անձնական ձևով, ամբողջ ասենք մեր համակարգը պատրաստ է թիկուն կանգնելու քաղաքական օրեն, իրավանական դեսանգին, դուք էլ գիտեք, չեք խոսիր այդ մասին, ընդհանրապես կսեմ, հա։ Բայց մենակ մենք ենք, որ Շուշի եւ Ադրուտի ընտանիքներու համար թատ բացինք Եվրոդադարանում։ Ոչ մեկը չի խոսիր այդ մասին։ Մի խոսեք, խնդիր չի գա, վերջնականապես կարևոր, ավելի կարևոր է, որ այդ թադը, թադերը կամ անցնենք, կամ ախտենք, կամ կոնե մեր բադիվի պաշտպանելու համար մենք Ադրբեջանի դեմ բողոք ներգայացնեցինք Եվրոդադարանում։ Մի անդրադառնանք վրա, խնդի չի գա, բարապաներով սպահվեցեք ցրեք քիշեր, բայց պետք է հասկանաք, որ եթե ինչ որ Ադրբեջանը փորձեց անսակորզություններով իրականացնել, իմա գործը իրաբանանը դեսանգնից աստադել կամ վերաստադել, եթե կգրնա։ Բայց չի կգրնա։ Մինչև այսօրը չի կգրնա։ Եվ մինակ հայության երազները կամ եկակները չեն, իրական է այդպես։ Ադորամար, ընդհանրապես մեր հայությունը, մեր Բերձորի ժողովուրդը պետք է դիմադրություն ներկայացնեն։ Ամեն ինչով, ամեն ինչով, հա՞, պետք է դիմադրություն։ Մենք մեր երեսը, մեր երեսը պետք է մախպանվի։ Աշխարը գսպասե, որ դեսնեն հայությունը պատրաստ է, ինչպես առաջին պատերազմը, իրեն երեսը մախպանել։ Ահա, դեսեք, այսօր վիդեո ունենանք։ Գիտեք, շատ դակրքիր արցախյուրուս գազմագերվեցիք Շուշի պախիստագանի դիգինի հետ, եւ ինքը ինչ հասավ ծերի։ Հասավ, իմ երեխաներս պատրաստ եմ դալու, բայց կոնե արդյոք մստանանք, ասենք թե չիդանք, մեր երեխաները չիդանք առանց հայրենիք պաշտպանելու կամ հայրենիք ոյևէ ձևով ազնվելու։ Այո, օրինակ բերելով առաջին պատերազմ Արցախյան, որի վերջնարդյունքը տեսանք ազատագրված հայրենիք։ Եղբայրը զոհված, իր տղաները աշխաբան, եւ ինքը պատրաստ է շարունակել գրվելու, բայց եթե անշուշտ հայրենի տարածքը, հայրենիքը գաչովի պաշտպանել։ Եմ մենք պետք է համապատասխան ռազմավարություն ստեղծենք։
Ինչ է հիմա Հայաստանի կամ Արցախի զինվորական կամ ռազմական վարտաբերությունը այդ մասին։ Մեր վարտաբերությունը գիտենք որպես Արևմտյան Հայաստանը։ Մենք շատ լավ գիտենք։ Բայց որն է Հայաստանի եւ Արցախի ռազմական վարտաբերությունը։ Դոկտրինը։ Մենք գտնայինք 2020 մենք հնարավորություն ունեինք բախտանելու, ինչպես որ գիտե, առանց պատրաստություն, առանց բարաբունք, առանց առողջ մարմին ունենալ, առանց հոգին, հայ հոգին, իմ ընկերս գսե հայ հոգին ինչ է, հայ հոգին գիտեք ինչ է, հայ հոգին որ դու թիմեք, հայոքին ձեզի կպատասխանեք։ Դուք չարչարվեք այդ հոգին թիմելով, այդ հոգին ձեր վրան կաշխատի։ Եվ դուք կզորանաք։ Բայց նստած մի դեր, կամ չեմ գիտեր ինչ, արաբ-բարաբ մնալով, այդ հոգի մասին, հայ հոգի մասին դու խոսիք, բամը չի ստացվելու։ Հայ հոգին պետք ունի ամիջապես, ամիջական մեր միջամտություն։ Հայ հոգին պետք ունի ցմ, որ ինքը իրեն ցմդենք, որ մեզի հուշ բերե։ Հիմա այդ սովորական բացատրությունները ոչ մեկը չի գիտեր։ Ինչ է հայ հոգի։ Ես էլ այդքան սարերում մնացինք, անդարներում մնացինք, բոլոր պայմաններով, բոլոր դժվարություններով դիմաց մնացինք եւ պաշտպանեցինք մեզի։ Մենք չենք կարող նորմալ ձևով բացատրել մեր երիտասարդությունից ինչ է հայ հոգին եւ կարդանք բացատրել, բայց նույն ժամանակ կարդանք ադմես ընենք, որ այդ երիտասարդությունը ինքը ապրի եւ ազգա հատ հոգին իր մեջ եւ գա հատուկ բարաբունքները այդ աշխատանք տանելու, հատուկ բարաբունքները կան մինչեւ հիմա գույմա ցենտե չեն գրնար։ Ես անցյալական ցեզի եսի հայկական ռազմավորության մեջ, ասենք թե ընդառաջ ռազմավորության մեջ, ասենք Հայաստանի գա 3 հատ ոչ, գա արևմուտքի, Ռուսաստանի եւ հայկական ոչ։ Անշուշտ Ռուսաստանը օգտակար չէ մեզի համար, արդեն ապացույցները կան արևմուտքն ալ ովևէ չափով գրնանք վերցնել ինչ որ պետք է, բայց ադալ չափով մնե։ Բայց հայկականին մեջ ամեն ինչ մենք կարողանք վերագայնել։ Ամիջապես գիտելիքները կան, անոնք որ չեն գիտել, գսեն չի կան, ավոն անոնք որ չեն զգալ հայ հոգին, գսեն չի կա մեզ բան։ Անշուշտ չի կա, եթե չես գիտել որ դա։ Հատորաբար մենք հնարավորություն ունենք մեզի վերագայնելու եւ դիմադրություն ուժեղ ձևով ներգրավելու։ Տեխնոլոգիաները, որ կան հիմա, նոր տեխնոլոգիաները, որ օգտագործեն, անշուշտ վնաս կբերեն մեզի։ Այս մենք էլ պետք է մտածենք ագա պաշտպանական տեխնոլոգիաներ, որովհետեւ մենք կարողանանք մեր նպատակները անցնենք։ Չեմ ուզել մանրամասներին մեջ մտնել եւ իրավունք չեմ տալ ինձ մանրամասներին մեջ մտնել, անշուշտ։ Մանավան որ պատերազմի վիճակի մեջ կգտնվենք, այս պետք է հայությունը հասկանա, որ այդ ողջ հոգին, ողջ հոգի մնաց գանորեն, այդ պես չէ որ մենք դարձանք չեմ գիտեր ինչ տեսակ գենտանի, չկա պես բան։ Իշքան որ գուզեն մեզի փածածել, որ խաղություն պետք է, խաղություն պետք է, իշքան որ խաղություն, նայեցեք 30 տարի, ասենք թե 1994-ից մինչև 2020-ը ովևէ չափով մենք ալ այդ խաղության քաղաքականություն դարան չէ, մենք երբեք չհարցակվեցինք Ադրբեջանի վրա, չէ՞, երբ 25 տարվա մեջ։ Ամեն օր մեր զինվորները կխփեին սնայպերները, ինչ խաղության մասին խոսքը, մեր երեխեքները սնայպերները ամեն օր կխփեին, լավ դարվա մեջ 300 օքի խփեին, այս 25 դարվան մեջ քանի կնե 7500, ցայ խաղաղության տիվը, առանց
ոչ մի կորզողության մեր կողմը, մորանանք աթորների բզդիկ խաղերի, աթոբերտիկ աթորների խաղերը, ինչ սա մեր մագարտակ չէ, սա հայի մագարտակը չէ, սա մենք կգտնվենք բادرազմին մեջ, երբ պիտի սկսենք հասկանալ։ Թերևս պարոն Աբրահամյան, այս նոտայով էլ այսօր ավարտենք ձեզ հետ հարցազրույցը, հույս ունենալով, որ կրկին մեր եթերում կհյուրընկալենք, շնորհակալ ենք այսօրվա հարցազրույցի համար։ Ես պատրաստ եմ անշուշտ, եթե ինձ կարավիրեք։ Շնորհակալ ենք պարոն Աբրահամյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում Կիլիկիայի անկախության հռչակագրի թեմայով այսօր զրուցեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։